Ես մի քանի անգամ այդ թեմայով խոսացել եմ, այսօր այդ օրը չի, դրան չեմ ուզում անդրադառնալ։ Ներողություն, բայց մեղադրանք է առաջադրվել ԱԱՑ-ի կողմից, եւ դուք ինչպես եք դա մեկնաբանում, դա ճիշտ է, սխալ է ձեզ, ինչ է ձեր հոր եղբայրը մնացել Ստեփանակերտում, երբ որ բոլոր հայերը այնտեղից դուրս են եկել ադրբեջանական։ Դատական նիստը բացեք, գնացեք այդ հարցը իրան տվեք։ Ձեզ համար հայտնի երկություն, ձեզ համար հայտնի ինչ ունա մնաց, երբ որ ամբողջ Արցախը եւս մեկ անգամ կրկնեմ, այսօր այդ օրը չէ եւ այլ հարցերի շուրջ եկեք խոսանք։ Դուք եք որոշում ինչ հարց տալ լրագրողը։ Ոչ, ես ասում եմ այսօր այդ օրը չէ, այդ հարցի շուրջ չեմ խոսում։ Դուք ձեր հարցը տվեք մնա անպատասխան։ Մնալու հարցի օրը երբ է։ Դատարանը կորոշի ինչ պատճառներ եւ այդ պատճառների մասին բոլորը կիմանա։ Դուք ես ազգական անհանգստացած չէիք, որ ձեր հորիա։ Ես դրա մասին բազմից խոսացել եմ եւ ձեզ շատ լավ դուք տեղյակ եք, թե իմ կարծիքը դրա մասին ինչ է եւ ես համոզված եմ, որ դատարանը ճիշտ գնահատական է տալու։ Բազմիցս նշել եմ դա։ Համամիտ եք իրավապաների առաջադրած մեղադրանքին, թե ոչ։ Ես փաստաբանի խոսքերից ելնելով կասենք, որ այդ ամենը շինծույ է այդքանը։ Պանգանստյան, 1 տարի է անցել, ինչ Արցախն ամբողջությամբ վնասվել է Ադրբեջանի կողմից, ձեզ համար վերլուծություններ անել եք, թե ինչու այսպիսի ավարտ ունեցավ, եւ հիմա իշխանության ներկայացուցիչներն ասում են, թող արցախցիները Հայաստանում իրենց յուրի նման պահեն։ Ձեր արձագանքը այս ամենին, եւ եթե իշխանությունը չի խոսում արցախահայերի իրավունքների, վերադարձի իրավունքի մասին, Արցախի հարցի մասին, սա ով պետք է ասի։ Սկսեմ վերջից, ինչպես նշեցիք, եթե օրվա իշխանությունները չեն խոսում Արցախի վերադարձի մասին, ապա դա վառ այն ապացույցն է, որ Արցախը չի բռնազավթվել, այլ օրվա իշխանությունների կողմից ուղղակի նվիրվել է թշնամուն։ Ասեն խոսքում է, որ իրենք Հայաստանի իշխանությունը չի ճանաչում Արցախի ղեկավարությանը, եւ նույնիսկ հնարավոր է քննարկել, արդյոք պետք է ունենալ ներկայացուցչություն Արցախի Հայաստանում, թե ոչ։ Ինչպես կարծական եք այս հայտարարություններին եւ ինչ գործողություններ կարողան հաջորդել։ Իսկ երբ են ճանաչել Արցախի իշխանությունների Արցախի հանրապետությունը, պաշտոնապես երբևի չեն ճանաչել, եւ այսօր օրվա իշխանությունները այդ թեզը տանում է այն ուղղությամբ, որ նա խախտել է Հայաստանի հանրապետության սահմանադրորեն իր պարտականությունը, այն է Արցախի հանրապետության երաշխավորն է, եւ այդ առումով այսօր մոլորեցնում է հանրությանը, որպեսզի կարողանա հերթական ոտնձգությունները կատարի Արցախի ներկայացության նկատմամբ, Արցախային նկատմամբ, եւ մենք բոլորս վառ գիտակցում ենք, որ եթե Հայաստանի հանրապետությունը չճանաչեր Արցախը Ադրբեջանի մաս, ապա մենք չենք լինի այս իրավիճակում։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է 96 թվականը, ասում է հենց այդ ժամանակ են Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, ես առնչություն չունեմ այդ ամենի հետ։ Թող 96 թվականի ծնված երեխեքը, ովքեր ծառայել են Արցախի հանրապետությանը, հայոց բանակում եւ ապրել արարել են Արցախում, մինչեւ 23 թիվը Նիկոլ Փաշինյանի նվիրելը Արցախ Հայաստանին, այդ մարդկանց թող դա բացատրի, երբ որ մարդ հազարամյակներ շարունակ, բոլորս գիտենք մեր պատմությունը, որ դա եղել է հայկական հող եւ միակ ղեկավարը հայ ազգանունով ճանաչում է Արցախը Ադրբեջանի մաս, ապա այդ մարդը շատ բաներում պետք է արդարանա, ոչ միայն օրինակներ բերի 96 թվականին։ Իրենց իշխանության ինչ որ մաս կազմող ղեկավարներ տարբեր տարի թվեր են ասում, եւ դա խոսում է նրա մասին, որ իրենք ուղակի ամեն մեկը ինչ որ ձև արդարանում։ Մեղադրանքները շարունակվում են փաստաթղթի հետ կապված, եւ օրերս Սամվել Շահրամանյանը նշել էր, որ Հայաստանի կառավարությունը Նիկոլ Փաշինյանը տեղյակ եղել, որ այդ փաստաթուղթը ստորագրվելու է, բայց ազգային ժողովի նախագահը նշում է, որ մի քանի ժամ առաջ է ընդամենը Նիկոլ Փաշինյանը տեղեկացվել եւ ոչինչ անել չէր կարող։ Եվ երբ տեղեկացվել է, արդյոք համաձայնություն եղել է Հայաստանի իշխանությունների կողմից, եւ երբ է տեղեկացվել։ Վերջերս մամուլում կարդացի, որ գրավոր հարցում է արվել Հայաստանի հանրապետության կառավարություն եւ որևէ փաստաթուղթ գոյություն չունի։ Փաստաթղթի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը։ Եթե նա չունի ձեռքի տակ որևէ փաստաթուղթ, ի՞նչ փաստաթղթի մասին է խոսում։ Նա հերթական կեղծիկն է տարածում։ Բայց նա երբ է տեղեկացված եղել, մի քանի ժամ առաջ, ինչպես իրենք են պնդում, թե ամբողջ ընթացքում կապ է եղել Նիկոլ Փաշինյանի հետ եւ նա տեղեկացված է եղել։ Այդ մտածածին փաստաթղթի մասով ազգային ժողովի նախագահ Հայաստանի հանրապետության հստակ ասեց, որ նրանք շատ ավելի վաղ էին տեղյակ։
արագ եւ ընդհուպ առաջարկություններ են արել այդ փաստաթղթում եւ իրենց առաջարկությունները տեղ են գտել այդ փաստաթղթում։ Դա խոսում է նրա մասին, որ նրանք բոլոր գործողություններից տեղյակ էին։ Մասնավորապես ինչ առաջարկություններ կար թե չկար։ Մտածածին իրավական դաշտում նման փաստաթուղթ չկա, իրավական ուժ ունեցող որևէ փաստաթուղթ գոյություն չունի։ Իսկ ինչ էին առաջարկում Ռամանյանը։ Դա ձեզ հնարավորություն եղավ իրեն հարցնեիք, ես չգիտեմ, ես չեմ տեսել այդ փաստաթուղթը ամենայն դեպս։ Տեսեք, նյուղություն ասում են փաստաթուղթը չկա, բայց այնուհանդերձ կա իրավիճակ, որը բխել է այդ փաստաթղթից։ Չկա Արցախը հայաթափված է, այդ Արցախի տեղեկատվական շտաբը հղում անելով Արցախի նախագահի աշխատակազմին հայտարել է Արցախը հանրապետությունը լուծարված լինելու մասին, եւ հիմա post-factum Երևանում հայտարարվում է, որ այդ հրամանագիրը չեղարկված է։ Ինչու՞ չի հրապարակվում մի թղթի կտոր, որտեղ գրված կլինի, որ Սամվել Շահրամանյանի Արցախը կործանելու մասին հրամանագիրը իրավական ուժ չունի։ Իսկ եթե իրավական ուժի մեջ չի մտել որևէ փաստաթուղթ, ապա ի՞նչ փաստաթուղթ հրապարակեն եւ ինչը հերքեն, եթե չկա նման փաստ։ Դա ինչու՞ շտաբը տեղեկատվություն տարածեց, որ կործանում է ազգը ցեղասպանությունից փրկելու համար, քաղաքացիական զոհից կուսափելու համար։ Դե բայց այսպես ո՞նց է լինելու, Նիկոլ Փաշինյանը տարածքներ է տալիս, ասում է 35,000 փրկեցի, Շահրամանյանը ստորագրում է, հանձնում է, ասում է 120,000 փրկեցի։ Երբ որ նման տեղեկատվություն տարածվեց Արցախի մասով, դա այն ժամանակ էր արդեն, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը սեպտեմբերի 19-ի կատարվածը որակեց Ադրբեջանի ներքին գործեր եւ դրանով իսկ փակեց մեր հայրենակիցների ճանապարհը դեպի ինքնորոշում, երբ որ Ադրբեջանը իր ամբողջ կարողություններով կանգնած էր այն սահմաններին, որը մենք բոլորս գիտենք, չգիտեմ ձեզանից շատերը տեղյակ են թե չէ, այսինքն Արցախը չուներ ոչ առաջնագիծ, ոչ թիկուն, ամբողջը առաջնագիծ էր, եւ մեր անվտանգության երաշխավորը հստակ հայտարարեց, որ նա չի խառնվելու այս գործընթացին, թողնելով 120,000 ազգի մի մասին թուրք-ադրբեջանական պանդեմիտ են մենակ, այն ժամանակ այլ որոշում կայացնող մարտի, եթե դուք գիտեք, ապա ասեք, տեսնենք ով պիտի ինչ որոշում կայացներ։ Այդ օրերին Սամվել Բաբայանն էր մի սցենար առաջարկում, ասում էր ինձ տվեք պետնախարի լայն լիազորություններով պաշտոն, ես գնամ ադրբեջանցիների հետ բանակցեմ, մնանք։ Սամվել Բաբայանը հնարավորություն ուներ նախագահի թեկնածու դառնալ եւ ընտրվելու, ուղղակի նա չառաջադրվեց եւ այնինչ ասում է այսօր դա մոլորեցնում է։ Ներողություն, դուք պնդում եք, որ լուծարման փաստաթուղթ գոյություն չունի, պարզապես դրա մասին, դրա ստորագրման մասին հայտարարվել է։ Այո, նման փաստաթուղթ իրավական դաշտում գոյություն ունի։ Շնորհակալություն։ Իսկ սկզբանե չի ստորագրվել։ Ես տեղյակ չեմ։ Դա որ տեղյակ չեք, ո՞նց եք պնդում։